Ուրեմն հերախոսային զանգերի խոսակցություն, դա էլ չկա, արդեն 4 ամիս անց է, ամեն ինչը շինծու, ինչի համար, ձեր պսիխոս ասեմ, ծերունական ցնորքների մեջ ասեմ, այդ մարդիկ ոնց ուշեր են այնպես գրել են, այդքան բան, չգիտեմ ես ումն էր ձեր տալի, թող գնան գողերին գտնեն, ինչ կարիք կա անմեղ երեխեքին տանեն։ Եթե մեծ հիմք կա, ասա թող դրամը ինչ թող դնեն առավոտը ձատան, խի թողեցին գնացին ծերունները, ինչի թողեցին, ձերեր տալի Մոսկվա գնալը։ Ես ո՞ն լրատվան միջոցն ասում, թող գա մեր տուն, մեր ամբողջ յուղն ինտերվյու կտա, ավելի պարզ ես հարցի շուտ, եթե կա խելացի քննիչ, խելացի իրավաբան ես հարցը լուծում կբերի, չէ ուրեմն Դոխոյանը մեզի խաբեց, այսինքն Դոխոյանը մեզ ասում էր հանգիստ մնացեք, տիկին ջան, իմ համար ավելի լավ է երկու հատ հանցագործ դուրսը մնա, քան երկու հատ անմեղ պատժվի, բայց շեշտադրությունները լրիվ հակառակ եղավ։ Խաբեցին մեզ, խաբեցին երկու ամիս, ունեմ չունեմ, ես մերեխեն ունեմ, ինչի՞ սա պետք է իմ ապրելը, երեխի կյանքը հարվածի տակ է, վտանգված առողջությունն երեխեք, ես ինչ եք անում, կասեք ինչ եք, ուզածներդ ինչ ա, որ երկու հատ, հա, տեսան դառը քրտինքով ապրում են, որոշեցին սարքեն ու դատեն, հա, ըտենք, արդարություն կա, ես հավատում եմ նախագային, ես հավատում եմ, որ կգործի, իրոք կգործի։ Այսքան մեր ձայն, այսքան 4 ամիս մեր երեխեքի ողբը վերջը պետք է մեկը հասկանա։ Դատի ժամանակ տղես ասելա, որ հելնեմ ինձ կախեմ, կհավատակ, ես չեմ, կապ չունի ընդհանրապես, եթե մի պիճակ այդ կապ ունենար, ես իմ գլխից, իմ երեխու գլխից ձեռեմ քաշե, նախագային դիմեմ, հա՞, մենք մեզի թույլ չենք տա գային քաշել, եթե մի միջակ այդ անգամ, իրանք անմեղ են, սրա համար պետք է պատասխան տան, որ իրանք անմեղ են, թող արդարություն լինի, թող այդ տուն գան, ուրիշ ոչ մի բան, ամբողջ գյուղով միաձայն կային են նույն բանն են ասում, ասենք երբեք ոչ մեկ մեղավորի համար չկա, չի կային, ես ոչ բարեկամ ոչ մեկ, ով նրան ծանոթ տվեց, նրանք էլ գողերն են, ով նրան հուշեց, ուրիշ ոչ մի բան, իրան ծանոթ տվեց, բանը առերեսման ժամանակ իմ տղուն ասլա, տղա վերեցիր 20,000 մանրեցիր, տեսար ջեբս լիքը փող, այ լոպաս չալամ ծախողը գալիս է, հանում ես դաստով փողերդ, դնում ես 200 դրամի ապրանք ես առնում, խնձոր ծախողը գալիս է, կամ իրա տղեքը Մոսկվա բիզնեսներ ունեն, մի ուժեն իրանց որը մորը ծեծել էին, ջարդել էին, թալանել էին, ուրեք, բա գայք տենայք, տեր կայնեք, գայք մեր իսը կտրեիք, եթե դուք գիտեիք ճիշտա, ուրեմն գիտեին, որ սուտ ամեն ինչը, խեղճու կրակեր է, երկու հատ դառը ապրող մարդու, երեխա, որ գիտեն, որ ոչ մի անելանելի վիճակա, սենց սարքին, ա ումն էր ձեր տալի, ումն էինք ինչ արե։ Իրանց բարեկամն էլ ասել է, որ մենք լավ հաշվարկ չարեցին։ Ասում ա Շբանա, տեսա դաշտի առաջ էր երեխեն, խայտառակ եք անում, ինչի համար եք, դե պատասխան, իրա առաջին անգամ, որ ոստիկաններն եք անում, տուն իմ տղեն պարկած, ձերը քցեցին, ուրեմն, կանդալները, հետո ես կրվա թողեցին, հետո առանձին իմ տղու հետ խոսացին, հետո լսեք, չես հասկան, Գորիս գնալ, ասմա Գորիս գնացին, փախուստի դիմեցին, այսինքն եկան հարտրին տղեի տուրա, ասի տղես Գորիսը, հախի ա գնացել, մորքուր ջան, շատ լավն է հետ, ճայել ոստիկաններն, ասի տղեք ջան, յուրա գնացել, չի կարելի, ասեց ոչ չի կարելի, կարելի ա մորքուր ջան, ասի զանգեր կա վաղը, բա չէ մորքուր ջան, ասի համարը ես ա, պետք ա զանգեր, եթե ես խափեի, եթե իմ տղեն հանցանքի ըտենց կապ ունենար, ես կասեի տղես Գորիսը, կասեի Երևան, բարեկամից ես իմ տանն ա, ախ աստված, սարքում են, սարքած մոմենտ ա սա, մենակ նախագան, ահա, քննչական մարմինը կծում է դատախազության, դատախազությունը կծում է դատավորների, այն էլ կծում է ոստիկան, այն էլ ասում է իրան սարկած կաշնա, թող իրանք էլ կաշա սարկածը կանդեն։ Մեր քննչական բաժինը երեխեքին տարան դատարան, քննչական բաժինը ասեց, մենք ունենք 2 օր ապացույց, դուք երեխաներին սանկցիան տվեք, 2 օր մեջը մենք այդ ապացույցը կբերենք, կներկայացնենք, խաբեբայության պերֆեկտին բռնին 2 ամիս դադեցին, 2 ամիսի ընթացքում ոչ մի ապացույց չբերին, չներկայացին մինչև առեսօր, եթե ապացույց կա, ինչի խաբեցին դատարանում, երեխեքին բռնին դադեցին, սանկցիա տվեցին 2 ամիս, 2 ամիսը դարձավ նորից 2 ամիս, մի, որ հաղորդման մեջ հաղորդում էր, ես նայում էի, մի անգրակետ անգիտակից քննիչի պատճառով մարդիկ գտնեն բերդերը կտնում, ինչի համար, այս քննիչը մեր
Duhoian Kandice, este un hart semptalis. Inchue ca mertere, e handelivera tuscungere. Apa tusneri paov, e orinac peresim, e harevan gurum, nu e smartic, martin zarparte. Si ce vor e smart zarpartova, harevan e sa hagi martin zarpartera. E zarpartov martia sa tince kimken tunumova, care zarpartum e hechivera, de asma zet susmutere, voi și bani și ochne. E zgitem inch ca nemiștigere. Nu e duhoian ca nici. Bani dus e galis, vom merge asta nu mi hasara cândice, care a lubo jamanac, pogoți un vechi împărnen, mi se parta ca în gorsi căren, tane în pertere. Ies mi asta ni tata hasuni. Tata vom ne scântăm, toi zgotin, motenan, șat, hamberaș, orientii sau amadă. Mere e că cocce, pogoți un cenare, inșor me care are era cândice, anzam pincă. Hamozera, tot vor face atât de ani, vor tot funcți atât de storagri. Ait marta voș carmel, carta e voce carmel greu. Marta unde e iva duțan psihos. Și vor să bane cerișum daje. Hete hosume cerișum daje anțalan cam incea greu marta. Et vom tira vet marta asta de himpe tune timp să iese nehechi nu pagete. Utana sunt de tare ca marta reta. Ia mea neluvata, e mea mahanua, te ga șo lungata. Vot timp când tune timp. Nu am fost patasane, erehechi, stugman, macure, ehe. Mică nici asta, că tu sunt corzeliu pahov, care ne hechi inventate. Bahimcica. Ce vor să asta nu mică nici an crachet, că ești grado, pe ea hechi talentate. Deci ce? Eu am pe te hinga în cam ciorsan ca mare, dar așa deci ce? Are vanne, arțele, marcean în ce da? Ce? Băi, lincea! Hei, tu tasă, Iran hușeții, Iran harmare resel cu erehechi. Ինձ ասում եք բանա, ես քո տղայի ընկերն եմ, էլի թող ընկերն է, ամբողջ աշխարհը մեկս մեկին ընկեր են։ Մենք ասում ենք, ես չեմ ուզենա, որ ինքը բան անի, ոնց ենք ասում։ Բայց մեր իրան դա անգել են յուղով իրա տղային։ Ասել ենք սենց, ինձ ասում եք դու լուսամուտ հովոն։ Ջարդ է, քշրեք մտեք ինչ անում եք, մենք հո վայրենի չենք, դու լուսամուտ ջարդ ենք, ինքը դուրս եկավ պապին, այդ պապին։ Anul ce-mi tăvel? Ah, ce ies, voși mei chiar ce... Bava mea e chiar. Ies de rele chiar anul ce-mi tăvel. Bava ce-mi tăvel. E anerin megadran cara. Și adrei în cim copii. Voși mei, asta banerul în cara, că e dacă trebuie ca apurini. Apurini, vezi. Menca tenze de la banorin și gite în guhaki vor... Մենք ոչ մեկս մեր երեխի գլխից զեր չի քաշել մեկից որ խափենք դատա խազից ինչ որ միտեր խափենք նա ոնց պատճառը դա է փաստորեն պատճառը բայց մենք ասել ենք որ գորիս են երեխը դորը իրանք կան հետո չէ երբ որ հետո գողությունից երբ որ հետո իմ տղեն ու իր տղուն գնացելա գորիս իսկ գողոնը հայտնաբերել չէ չկա ո՞նց հայտնաբերել սուտ շինցու դասին եթե գողություն անողը ես չեմ հասկանա հետ նորից հետ կգա նույնտեղը եթե գող ասել արես նա Ուրիշտեղ կփա ասել արա դուք յուղից է մենք յուղից ենք ստեղ հա բայց ինչ անջ մենք արդեն